ԱՄՆ-ի Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը հետաձգել է Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնում նախագահի կողմից առաջարկած Էրլ Լիցենբերգի թեկնածությունը հաստատելու քվեարկությունը։ Ամերիկայի Հայդատը ողջունել է սենատորների որոշումը։ Հայդատի գործադիր տնօրեն Արամ Ամբարյանը ասել է, թե Հայդատը միանում է Սենատում իր բարեկամներին, ովքեր ցանկանում են հստակ պատկերացնել ԱՄՆ-ի հարաբերությունները Ալիևի ռեժիմի հետ։ Լիցենբերգը Միացյալ Նահանգների դեսպանների պաշտոնում Թրամփի առաջարկած 19 թեկնածուներից միակն է, որի հաստատումը Սենատի հանձնաժողովը որոշել է հետաձգել։ Ադրբեջանում ԱՄՆ-ի նոր դեսպանի հաստատման հարցը հավանաբար արդեն կքննարկվի հաջորդ տարի։ Ուկրաինայի ենթակառույցների նախարար Վոլոդիմիր Օմելյան այսօր ասել է, թե ռուսական կողմը փաստացի շրջափակել է Ազովի ծովում գտնվող ուկրաինական Բերդյանսկ և Մարիուպոլ նավահանգիստները։ Նավերը չեն կարողանում ոչ մտնել նավահանգիստներ, ոչ դուրս գալ։ Ռուսական կողմը հերքել է նրան, ասելով, թե նավագնացության խոչընդոտներ չկան, նավագնացությունը նորմալ կատարվում է։ Ուկրաինան Ազովի ծովում գտնվող իր նավահանգիստներից օգտվելու համար պետք է անցնի Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող Կերչի նեղուցով։ Անցած կիրակի ռուսական ուժերը այստեղ ուկրաինական 3 նավ են կալանել և ձերբակալել անձնակազմի 24 նավաստիններին, պնդելով, որ նրանք միտումնավոր խախտել են ծովային սահմանը, մտնելով Ռուսաստանի ջրային տարածք։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը միջադեպի համար մեղադրել է Ուկրաինայի գործող իշխանություններին նախագահ Պետրո Պորոշենկոին, ասելով, թե այդ սադրանքը կազմակերպված էր նրանց կողմից։ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն ՆԱՏՕ-ին կոչ է արել ռազմանավեր ուղարկել Ազովի ծով, աջակցելով Ուկրաինայի պաշտպանությանը։ «Մենք հուսով ենք, ՆԱՏՕ-ի երկրները պատրաստ են ռազմանավեր ուղարկել Ազովի ծով, աջակցելու և ապահովելու Ուկրաինայի անվտանգությունը»։ Ասել է նա գերմանական Բիլդթերթում այսօր հրապարակված հարցազրույցում։ Պորոշենկոն ասել է, թե Վլադիմիր Պուտինը իրեն Ռուսաստանի միապետ է պատկերացնում, իսկ Ուկրաինան գաղութային երկիր։ Վրաստանի նախագահ կանանցությունների երկրորդ փուլում նախնական արդյունքներով հաղթել է իշխող կուսակցության թեկնածու Սալոմե Զուրաբիշվիլին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մամուլի խոսնակը արդեն ներկայացրել է նախնական արդյունքները։ Ըստ այդմ Զուրաբիշվիլին ստացել է ձայների գրեթե 60%-ը, նրա մրցակից ընդդիմության թեկնածու Գրիգոլ Վաշաձեն 40%։ Թվերով արտահայտած Զուրաբիշվիլի օգտին քվեարկել է ավելի քան 1,147,000 մարդ, Վաշաձեի օգտին ավելի քան 780,000 ընտրող։ Ընդդիմությունը այսօր երեկոյան հանդիպելու է իր աջակիցների ընտրողների հետ, ներկայացնելու ապագա պլանները։ Վրաստանի նոր նախագահի երթմնակալության արարողությունը տեղի է ունենալու դեկտեմբերի 16-ին։ Այսօր Աֆղանստանում հարձակում է իրականացվել բրիտանացի պայմանագրային զինծառայողների վրա, բրիտանական ռազմական հենակետի վրա։ Առնվազն 10 մարդ է զոհվել եւս 19 վիրավորվել են։ Հարցակման պատասխանատվությունը ստանձնել է Թալիբան շարժումը, հայտարարելով, որ ռումբը պայթեցվել է ռազմակայանի տարածքից դուրս Քաբուլ տանող ճանապարհին։ Պայթյունը այնքան ուժեղ էր, որ դրա ալիքներից փշրվել են մոտակա շենքերի լուսամուտների ապակինները։ Լավ պաշտպանված ռազմական հենակետի վրա հարցակումը ցույց է տալիս, թե անվտանգության մակարդակը որքան ցածր է Աֆղանստանում։ Խաղաղության կոչերը գործնական արդյունքներ չեն ունենում։ Մեքսիկայի իշխանությունները կենտրոնական Ամերիկայից այստեղ հասած 100 միգրանտ են արտաքսել, որոնք փորձում էին անօրինական կերպով հատել ԱՄՆ-ի սահմանը։ Կենտրոնական Ամերիկայից հազարավոր միգրանտներ են հասել Մեքսիկայի հյուսիս, ԱՄՆ-ի սահմանի մոտ մոտավորապես 7000 միգրանտ է կուտակվել, ևս հարյուրավոր մարդիկ նրանց միանալու ճանապարհին են։ Սեփական երկրներում չունենալով ապրուստի հնարավորություններ, նրանք փորձում են մուտք գործել Միացյալ Նահանգներ։ ԱՄՆ-ի նոր վարչակազմը միգրացիոն խիստ քաղաքականություն է վարում, նրանց անօրինական մուտքը չի թույլատրվում։ Սահմանապահների հետ համատեղ ԱՄՆ Մեքսիկա սահմանը հսկում են նաև ամերիկացի մի քանի հազար զինծառայողներ։ Thanks to the
Նյու Յորքում Սուրբ Ծննդյան տոնական տրամադրություններ են։ Հազարավոր Նյու Յորքցիներ եւ զբոսաշրջիկներ չորեքշաբթի հավաքվել էին տեսնելու, թե ինչպես են վառվում Սուրբ Ծննդյան տոնածառի լույսերը։ Տոնածառն ավանդաբար տեղադրվում է Ռոքֆելլեր կենտրոնում։ Այս տարվա 24 մետրանոց ծառի վրա 50,000 լույս է միացված Գագաթին, հայտնի Սվարովսկի ընկերության դիզայնով աստղ է տեղադրված։ Թվով սա արդեն 86-րդ տարին է, երբ Ռոքֆելլեր կենտրոնում վառվում են ամանորյա տոնածառի լույսերը և սկսվում են Սուրբ Ծննդյան տոնական տրամադրությունները։